Խոսելու ժամանակը եկել է Վլադիմիր Պուտինի բաց նամակը ուղղված հայ ազգին։ Ռուսական իշխանամետ կարդինալ Տելեգրամյան ալիքի ձեռքի տակ է հայտնվել բացառիկ փաստաթուղթ, որում ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի նամակն է ուղղված հայ ազգին, որը նա պատրաստվում է հրապարակել շուտով։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում այդ նամակի բովանդակությունը։ Պուտինը գրել է. «Ես տեսնում եւ հիանալի հասկանում եմ, թե ինչ է կատարվում այժմ Հայաստանում, նախապես ասեմ, որ ՌԴ-ն մշտապես եղել է ՀՀ-ի կողքին կանգնած, եւ մենք բարձր ենք գնահատում մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունները։ ՌԴ-ի եւ անձամբ ինձ համար էական է, ինչ իրադարձություններ են տեղի ունենում ՀՀ-ում, Ղարաբաղում եղած պատերազմից հետո հայերը թե գոհունակության եւ թե դժգոհության խոսքերով հանդես եկան ՌԴ-ի հասցեին։ Շատերը համարում էին, որ ՌԴ-ն իրենց պահեց իսկական դաշնակցի պես եւ ամեն հարցում փորձեց օգնել իր բարեկամ երկրին։ Շատերն արդարացնելով մեզ մեղադրեցին հենց ՀՀ-ի իշխանություններին, որ նրանց վարած քաղաքականության հետևանքով մեզ չհաջողվեց էլ ավելի մեծ օգնություն ցուցաբերել։ Շատերն էլ վստահ են, որ ռազմավարական դաշնակիցը չի լինում ՌԴ-ի պես, որը ՌԴ-ն առավել շատ օգնության իմիտացիա ստեղծեց, քան թե իրապես աջակցեց։ Այդ անձինք վստահ են նաև, որ հենց ՌԴ-ն կազմակերպեց տվյալ պատերազմը կամ գոնե աչք փակեց և կանաչ լույս վառեց Ադրբեջանի առջև։ Երկու կարծիքները և համոզմունքները արդարացիորեն իրավունք ունեն լինելու և լսելի դառնալու, սակայն հայերը պետք է հիշեն շատ էական մի հանգամանքներ։ Առաջին, ամեն դեպքում բացի այն, որ Հայաստանը հաղթեր միևնույնն է կլինեն անձինք, ովքեր էլի կմեղադրեին մեզ, նույնիսկ եթե մեզ հաջողվեր կանգնեցնել կռիվը պատերազմը սկսվելուց ընդամենը օրեր անց, երբ ադրբեջանական կողմն արդեն իսկ հասցրել էր որոշ տարածքներ իր տիրապետության ներքո վերցնել, կարծում եմ, որ կլինեն անձինք, որ կասեն, թե ՌԴ-ն դիտմամբ կանգնեցրեց պատերազմը, որ թույլ չտա մեզ հետ վերցնել կորցրած տարածքները, եթե մենք ընդհանրապես չփորձենք կանգնեցնել կռիվը, նույն այդ մարդիկ կասեն, որ մեր դաշնակիցը, տեսնելով, որ մենք օրորի թուլանում ենք, մատը մատին չտվեց և չարեց քայլեր, որ վերջ տա այս ամենին։ Միակ տարբերակը, որտեղ մենք կլինենք անմեղ, դա ՀՀ-ի ջախջախիչ հաղթանակը կլիներ։ Բնականաբար կարելի է հասկանալ այդ կարծիքը հայտնողներին, քանզի նրանք իրավունք ունեն այդպես մտածելու։ Նրանք մտածում են, որ ՌԴ-ն գերտերություն է, որ Ադրբեջանը Ալիևը չէր կարող թռնել այդ գերտերության ղեկավարի գլխից, որ ՌԴ-ն կարող էր առավել շատ և հզոր զենքեր տար, որի օգնությամբ և արդյունքում ՀՀ-ն կհաղթեր։ Այդ մարդիկ նաև համոզված են, որ նույնիսկ Թուրքիան չէր կարող խաղեր տալ և օգտագործել իր կարողությունները տվյալ պատերազմում։ Հայերից շատերն ասում են, որ եթե դուք գիտեիք ահաբեկիչների մասին, ապա ինչու նախապես ոչ մի քայլ չարեցիք, ինչու Նարիշկինի զեկույցներից հետո զորք չմտցրիք տվյալ ահաբեկիչներին վերացնելու համար, չէ՞ որ ամբողջ աշխարհն էր խոսում դրանց առկայության մասին։ Այս մասով առայժմ ոչ մի բան չեմ կարող ասել, սակայն պետք է նկատենք, որ ՌԴ-ից զատ ուրիշ ոչ մի գերտերություն չկանգնեց ՀՀ-ի կողքին։ Անշուշտ կարելի է ասել, որ մենք հենց թույլ չտվեցինք խառնվել կամ Թուրքիան իր դերը ունեցավ։ Ես գիտեմ, որ հայազգի մեծամասնությունը ուզում է բարեկամ մնալ մեզ հետ, որ հայերի մեծ մասը թերևս կուրորեն վստահում է մեզ, դա և լավ է և վատ։ Անշուշտ հաճելի է, երբ քեզ այդքան սիրում և վստահում են, բայց մյուս կողմից դա թուլացնում է զգոնությունը և չի խթանում էլ առավել շատ աջակցություն ցույց տալու։ Ես պետք է ասեմ նաև, որ ՀՀ-ն ևս օգնում է ՌԴ-ին, մենք ևս կախում ունենք ՀՀ-ից, և եթե մի օր մեր հարաբերությունները վատանան, ապա դա շատ մեծ կորուստ կլինի մեզ համար։ Այսօր մեր զորքերը կանգնած են ԼՂ-ում, շատերն ասում են, որ այս պատերազմը հենց սրա մասին էր, որ մենք մեր սահմանապահներին տանեինք այնտեղ։ Ամեն դեպքում ասեմ շատ կարևոր մեկ այլ բան. Մեղադրել կարող եք ինչքան ցանկանաք, բայց ուրիշներին մեղադրելուց առաջ մի պահ նայեք հայելու մեջ։ Եվ անկեղծ խոստով անեք, պատրաստ եք արդյոք մինչև կյանքի վերջ պայքարել ձեր երկրի համար, պատրաստ եք արդյոք այնպիսի ղեկավարներ ընտրել, որ մի քանի տարի անց չփոշմանեք։ Վերջին 30 տարում ՀՀ-ում անընդհատ ցնցումներ են, իսկ ինչն է դրա հիմնական պատճառը։ Օտար երկրներն ինչքան էլ փորձեն խառնվել, ապակայունացնել իրավիճակը երկրի ներսում, եթե դուք համախմբված եք և ուզում եք տեսնել ձեր երկիրը հզոր և դրա համար անում եք ամեն բան, ապա ոչ մի երկրի ծառայություններին չի հաջողվի քանդել պետությունը, սակայն դրա համար նախ պետք է ինքներդ ձեզ հաշիվ տաք, ամեն ինչ ծանր ու թեթև անեք և կերտեք ձեր հզոր պետությունը, մնացեք խաղաղությամբ։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Թակուի Թովմասյանի կողմից ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը, Վարման Կարքով, Անդրանիկ Քոչարյան։ Քանի որ հանձնաժողովը տևական հարցի քննարկման ժամանակ նաև ստեղծեց հնարավորություն, որպեսզի լիագումար նիստում էլ հարցը ունենա քննարկման շարունակություն, և քննարկումների արդյունքում արձանագրվեց, որ մեր գործընկերոջ կողմից ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը այնուամենայնիվ չի լուծում իր առջև դրված նպատակի խնդիրը, այլ
առաջացնում են նաև իրավական խնդիրներ, ուստի առաջարկում եմ մեր խմբակցությանը դեմ քվարկել։ Քվեարկություն։ Վարման կարգով Թակուի Թովմասյան։ Շնորհակալություն։ Իհարկե կանխատեսել էր պարոն Քոչյան հատկապես ձեր դիրքորոշումը, փաստորեն այն, որ գնում է նախագիծը հետ, քննարկվում է պատկան գերատեսչությունների հետ, ստանում է պատկան գերատեսչությունների դրական արձագանքը եւ արձանագրվում է բոլոր կողմերից, որ կա խնդիր, որ այսօր վարձով ապրող զինծառայողները վարձով ապրելու համար շարունակվում են խարդախության հոդվածով դատապարտվել, ձեր առաջարկով այդ գործընթացը կշարունակվի եւ զինծառայողները կշարունակեն դատապարտվել, իսկ լուծում դուք այդպես էլ չառաջարկեցիք։ Շնորհակալություն։ Ձեր ելույթը Վարման Կարքով չէր, Տիկին Թոմասյան, Բաբկեն Թունյան Վարման Կարքով։ Դե քանի որ արդեն մի օքի Վարման Կարքը խախտել է, դուք եք խախտել։ Ես զուտ ուզում եմ մեզ լսողների համար մի բանի վրա ուշադրություն դարձնել։ Ուրեմն մեր ընդդիմադիր գործընկերները երկու նախագծի հետ կապված կամ մեկ նախագծի հետ կապված պարզաբանեցին, թե ինչու են ձեռնպահ քվեարկում, ասելով, որ կան որոշակի մտահոգություններ, բայց ուզում եմ ուշադրություն հրավիրել հետևյալի վրա։ Օրինակ կային նախագծեր, որոնց հետ կապված դուք ընդհանրապես դեմ չեք, ավելին ողջունում եք այդ նախագծերը, օրինակ բուկմեկերական ընկերությունների գովազդը սահմանափակող նախագիծը, կամ օրինակ նոր քննարկված քաղաքացիական օրենսգրքում փոփոխություն կատարելու նախագիծը, որը մեր կառուցապատողներին ու հազարավոր մեր հայրենակիցներին հնարավորություն է տալու ավելի հեշտ բնակարաններ ու բնակելի տներ ձեռքբերել։ Կարող եք ասել հետագայում, իհարկե հիմա չէ, ինչի համար դուք կողմ չեք, չասեք դեմ չեն, որովհետև այս դեպքում ձեռնպահ նշանակում, որ դուք կողմ չեք այս նախագծի։ Վերջը այսպիսով ավարտվեցին Վարման Կարքով ելույթները, քվեարկություն։ Կոմ 22 դեմ 62 ձեռնպա 2 որոշումը չի ընդունվել։ Լռություն։ Քվեարկության է դրվում կառավարության կոմից ներկայացված անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների բնակության զբաղվածության աջակցելու ոլորտում Լռություն։ Համագործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Կոմ 89 դեմ 0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կոմից ներկայացված ահաբեկչության կանխարգելման մասին Եվրոպայի խորհրդի կոնվենցիայի լրացուցիչ արձանագրությունը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։